2014 թվականի պետական բյուջեի քննարկումները խորհրդարանական հանձնաժողովներում շարունակվել են։ Բյուջեն դիտարկվել է տնտեսական բաղադրիչով պատգամավորները, կառավարության անդամների հետ միասին նաև հարկային քաղաքականության մեխանիզմներն են հստակեցրել։ Խորհրդարանում էր նաև էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանը, որը կրկին անդրադարձել է գազի սակագնին։ Ազգային ժողովի հակխմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը, որ ամիսներ շարունակ փորձեց և վերջապես կառավարությունից ստացավ գազի սակագնի բարձրացման պայմանագիրը, կրկին հետաքրքրվել է, թե ինչպես է լուծվելու գազի թանկացումից հետո առաջացած $90 տարբերության հարցը։ Արմեն Մովսիսյանը հավաստիացրեց, որ ռուսական կողմն է սուբսիդավորելու կառավարությանը, սակայն նկատել է, որ բանակցությունները դեռ չեն ավարտվել։ Ռուսական կողմի հետ համաձայնության եկանք, հետո խնդիր կար իրավական ձևակերպումների մասով կարողանալ այդ ամբողջ դաշտը քննարկել, գալ համապատասխան փաստաթղթի ստեղծմանը։ Եկանք այդ փաստաթուղթը ստեղծեցինք, որ նաև պետք է ստորագրվեր, առաջացավ Մաքսային միությանը միանալու այս խնդիրը, և հիմա խնդիրը լծվում է այս լույսի ներքո։